Մայրաթոր Սուրբեջմիածնի Գևորգյան հոգևոր ճեմարանը եւ Վազգենյան հոգևոր դպրանոցը հայտարարում են 2011-2012 ուսումնական տարվա ընդունելություն։ Հայաստանի Հանրապետության եւ արտերկրի մինչեւ 21 տարեկան դիմորդները հանձնելու են քննություններ հայոց լեզու, հայ գրականություն, հայոց պատմություն, երաժշտություն, օտար լեզու առարկաներից։ Ճեմարանում դասավանդում են Հայաստանի Հանրապետության բարձրագույն ուսումնական հաստատությունների առաջատար մասնագետներ, Հայաստանում եւ արտերկրում բարձրագույն կրթություն ստացած հոգևորականներ։ Շրջանավարտները կստանան բակալավրի եւ մագիստրոսի աստիճաններ։ Կրթությունը 6-ամյա է՝ գիշերօթիկ եւ անվճար։ Ուսման ընթացքում ուսանողները համակարգված գիտելիքներ ձեռք կբերեն աստվածաբանությունից, փիլիսոփայությունից, հոգեբանությունից, գրականությունից, պատմությունից, հին ու նոր լեզուներից։ Հաստատությունը գերազանց առաջադիմությամբ ավարտող սաները ամենայն հայոց հայրապետի օրհնությամբ եւ հովանավորությամբ ուսումը կշարունակեն աշխարի առաջնակարգ համալսարաններում։ Հոգևոր ճեմարանները հայտարարում են նաեւ 2011-2012 ուսումնական տարվա նախապատրաստական լսարանի ընդունելություն։ Դիմել կարող են միջնակարգ կրթություն ունեցող մինչեւ 21 տարեկան երիտասարդները։ Դիմորդի ընդհանուր գիտելիքները կստուգվեն հարցազրույցի միջոցով։ Նախապատրաստական լսարանում ուսանած սանը քննություններ հանձնելուց հետո ուսումը կշարունակի առաջին լսարանում։ Մանրամասների համար զանգահարեք 51 71 80։